Բարև ձեզ, նիստը ավարտվեց, պարոն Գաբրելյան։ Բարև ձեզ, ինչ էիք քննարկում, կարող ենք իմանալ։ Բարև ձեզ, պարոն Կոնջորյան, ինչ հարցով էիք քննարկում, հրավիրել։ Պարոն Ալեքսանյան, Էդգար Ղազարյանի հարցով էիք այս նիստը գումարել։ Մենք սրիկաների մասով նիստեր չեն գումարում։ Բայց սա ըստ իս վիրավորական, ըստ էության վիրավորական խոսույթ չէ, պարոն Ալեքսանյան։ Մի կողմից ասում եք, իրենք են վիրավորել, Իրենց անուններով կոչելու մասին է, իրերը իրենց անուններով։ Բայց որ կրկնում եք նրա խոսույթը, դա բարեվարքության կանոնների սահմաններում է։ Ոչ, դա իրերը իրենց անուններով կոչելու շրջան։ Որ սպառնում եք, դա ինչ է նշանակում։ Ում եք սպառնում։ Էդգար Ղազարյանին։ Երբեք չեմ սպառնացել։ Այսօր Ռուբեն հատկապես Ռուբինյանը։ Տիկին Սինորյան, ինչ որոշման եկաք դուք նիստով։ Խմբակցության նիստերը փակ են։